Nikoli, moti tera kalit marta nel kalce inze. Yes, khentru me maras me mzezi. Nikoli pandren toka. Inche amar. Inke tera martu ne ma tor nel kalera ira nel kene di meri kwe tara inche mesno. Tor ink nel kal nel kal imot imet invis toka. Yes, khentru me mzezi. Hent hima ste poraka. Aru nel tabiste. Yes, uzme moti kana mira et khosan. Yes, chem arum gastana. Միչև ես իրան չտեղ հարկլնի, ես ստեղ գետին էլ կպարկեմ, միչև առավոտ հածատուլ էլ կանեմ, ես իմ երեխուս նման թանք չեմ, որի մերեխը մտնի հողիտան, ես իմա իրա արունը չանեմ, ես իրա վիշտը չկարանեմ հոգալ, ինչի համար, իմ երեխեն անմեղ երեխայի թալով զովի, ու պլուս զրանց, երեխուս նկարը ջարդը նկարի վրա անցնեն, դրանք էլ են պատասխան տալիս. Ձեզ ներսում ինչ առաջարկեցին ինձի, խնդրում եմ, գնացեք, մենք ձեր գործով հետևել ենք անել ենք, ես պանջում եմ հիմա, ոչ մեկին չեմ ուզում, ես Նիկոլ Փաշինյանն եմ ուզում, թող ներկայանա իմ հետ խոսա։ Հինգով էիք, չէ ներսից, հանդի ձեր ընտվելա, տղամարդու խոսկատվել իր ասացի տերնեն չղը կայնա, թող ինքն էլ կա ներկայան այն ձի, ու ինքն էլ թող կա իրավ հարցեն պատասխանան։ Գնդապետին էլ, սաղին էլ թողկա ներկայան, իրա սպաներ է ուր են թողկա ներկայանա։ Սե հետագա քայրեք, ասեք ինչ է կարը։ Ես հիմա մոտիկանում եմ ընդեղ, թողեք ես